երջանիկ վարգյաններս բեմ մի վրա են երկելուց։ Եվ անշուշտ կյանքիս նշանավան ասեմ, ինչով Աստված ինձ ինչ որ տված է, ինչ շնորք, այդ շնորքի միջոցով մարդկանց հոգսերը, ցավերը դարմանել, քոնե մի քանի ժամով, ուր որ ես երգում եմ, մարդկանց կտրել իրենց առօրյա հոգսերից, ցավերից, քոնե մի քանի ժամով երկի թևերով առնել տանել հեռու, կանգնային շուտես կտեսնեմ, թե մեկ շողով մեր ժողովուրդը իր ներքին դինամիզմը պահած է, մտածումը աշխատի, այո, քիչ թիվը հայերեն լավ գիտողներում, բայց միշտ է քիչ եղած է թիվը, մենք մեր ուժը մեր վրագի մեջ եղած է, ոչ մեր բանակին, ոչ մեր քանակին, ոչ մեր դրամին, ոչ մեր աստեցության հրտնած ենք, որպես եղած աստինք, հավատքի հարցով մը հասած ենք, եւ հավատքը կդգարանա գայլայլի, անդեն է, որ երբ ես վտանգի ենթայուր։